Ինչ եք ջուրը բերանները դարեր կանգնե։ Խոսած եք մի բան։ Ինչ եք եկե հասը մեր տուն։ Լեյլին ձեզ բան ունի ասելու։ Արագ ասեք ու գնացեք։ Լեյլի խոսա։ Ու կխոսամ։ Նշանածս ինձ բերել այստեղ, որ ձեզանից ներողություն խնդրեմ։ Կարաս չերկարացնես, միանգամից ասա։ Ես ոչ մեկից ներողություն չեմ խնդրելու։ Հա, չեմ խնդրելու։ Ինչի համար պիտի ներողություն խնդրեմ։ Որ ձեր աղջիկը գնացել մտել այմ նշանածի ծոցը ու անմեղ աչքերով նայում այն վրա ու ասում որ ոչինչ չի արել։ Ես շատ լավ գիտեմ էլի դրանց նմաններին։ Գարան մորթի հակած գնում մտնում են սրաներա տղամարդկանց ծոցը։ Սպասի, փոթող։ Սպասի ձերքեր այդ մի կեղտոտի։ Հանգիստ։ Տղա ջան, ես քեզ խղճում եմ, որ դու նման նշանած ունես։ Իրոք ես խղճում եմ, որ քո խոսքի վրայից անցնում ա ինքը, ես ոչ մի բանի տեղ չի դնում։ Մենք գնանք։ Դուք պիտի չգայք էլ, որովհետև մենք լավ գիտենք Լուսեն ով ա։ Ավել լավ ասրան հավաքես ու արագ գնաք ստեղից։ Յա, էդ լավ գիտեք, հա՞։ Լավ կլինի ձեր աղջիկան շուտ ամուսնացնեք, քանի իմ նման մի քանիսի ընտանիք էլ չի քանդել իր գառան դեմքով։ Թողեր ես երկուս իներ միատ։ Իրանք երկուսով իրանց հարցեր եք լուծել։ Արի, հանց։ Ես այս երկուսը գրոնը իմ երկրորդ եսի, պարոն Թրթունջյանին։ Զարեցի։ Հետո էլ ասում ես գնա ընկերուհիներիդ հետ ֆրֆրա։ Շատ լավ դիսկոթեկա է, ինձ շատ դուր եկավ։ Դիսկոթեկա չի, տատի ջան, կարաոկե է։ Բայց հա ի՞նչ անենք կարաոկե, քեզ համար կարաոկե է, ինձ համար դիսկոթեկա։
Չես կնի կլրիվ խայտարակա։ Քանի շուտ է պետք է տանել ստեղից։ Յա, ուր գնանք, աղջի։ Ինչա դուր ա եկել, հազիվ եկել ենք։ Ես կնի կի իսկական խայտարակա։ Մեկ չի փրկելու, թե թաղելու եմ քեզ տեղ։ Չես անում բարձո, ապտեմ ենք, ահ! Ապվող խնդրում եմ։ Դու ուներ միատ վերջին շանս, որ ապացուցեիր, որ դու մարդ ես, մի ես քան մարդ ես, բայց դու մարդ չես։ Դու իրացվը չստորանալով ստորացրեցիր ինձ, աղջի։ Իսկ են կինո, որ չի հարգում իրա տղամարդուն, իմ կյանքում տեղ չունի։ Բան խնդրում եմ, ոտքը շատ է ծամում, ահ, ելքություն եմ արել կներես։ Շատ ուշա։ Բան խնդրում եմ, կներես, բան ուր ես գնում հետ արի։ Բան խնդրում եմ, բան, ոտքը շատ է ծամում։ Վան, խնդրում եմ, ոտքը շատ է ծամում, հետ արի։ Ամբողջ յուղի աչքը լուսեի վրա էր։ Իմ աչքն էլ, օրինակ Վարդանս ինչ պատահա էր որ։ Ի, այ կնիկ, էր երբ եկաք Վարդանի համար լուսեի սուզել, մենք էլ չտվեցինք։ Դու քո մարդուն չգիտես, ով ռիսկան էր։ Հա, ճիշտ է ասում, եթե իմանայի կտայիք կգայի։ Ի, թարգեք, հա, մեր տալով կամ չտալով չէր, Զորոն սիրում էր, հասավ իրա նպատակին։ Չնայած ամբողջ յուղը հիմա լուսեի մասին է խոսում։ Հա, այդ ես էլ եմ լսել, որ քաղաքում ինչ-որ տղա կա, որ հետը… Բա դուք նամուս ունեք, ջահել աղջիկա, իրա հետևից բամբասել, այդ եկեղեցի կանդելու նման մի բան ա։ Անմեղ երեխայ, այդ ինչեր եք խոսում։ Հա, իմի չայլոց ասեմ, շապատորն էլ լուսեիս հարսանիքն ա, ասեմ, որ հանկարծ հետ չմնաք։ Ինչի՞ սենց ապարտապալ, կարող եք չոր բանկը։ Հա, բա ո՞նց, ես այս երկու ամսից էլ թորս կծնվի։ Չէ կամաչում այ մարդ, չէ կամաչում։ Բա ջահել աղջիկա հետևից այդքան խոսալ կլինի, ամոթ ձեզ, ամոթ։ Մի նեղացի, Լյուբա ջան, դու մեզ համար հարազատ մարդ ես, մենք հետևից չենք խոսում, ասում ենք, ինչ լսում ենք։ Դե բամբասողներին կգնաք կասեք, որ բերանները փակ պահեն, թե չէ որ նադիրը զիմացավ, չէ, հաղներից կգա։ Ամոթ ունեցեք, ամոթ։ Են կնդերն ինչ հեղավ, գնացեք բերեք։ Չեմ գնում, ես ինձ այստեղ շատ լավ եմ զգում։ Տատի արդեն 5-րդ երգն ու պարն ես երգում, պարոն։ Շատ էլ լավ եմ անում։ Ինչքան ուզեմ կերգեմ ու կպարեմ քեզ, ինչ, թե բախենում ես հաշիվը փակես, ես կփակեմ։ Դատ չէ, արի դուրս գանք, հա։ Չհասկացա, այդ որ դու ընկերուիներիդ հետ գնում ես գիշերները հազարին ես տուն գալիս, ոչինչ չենք ասում, հա։ Բայց որ հիմա տատուդ հետ ես եկել, շտապում ես, համեթողին ջահելները մենակ մնան, իրար հասկանան, միշտ լավ զգան էլի։ Վայ տատի,
Վեր կաց, հա, վեր կաց գնանք, ինչքան ունացինք հերիքա։ Դե զալես չտանես, սպասի կոկտեյլ ես մինչև վերջ խմեմ։ Ահագին մնացիր, աչիքոն ինչ խմեցիր, գիտել պետի գճարեք, դավ հագիս թող ես երկելով տիգամ, ձեպի ուր ուրուն էր պեջում, թպերում, կարտել դեն մետ միկ արորում, ահգարի ճան գալիս, ես Խնամի բելաջան, այս բոլոր նվերները քեզ եւ Խնամի սոպայի համար եմ ներել։ Անչափ շնորհակալ։ Ինչ եք նեղություն կրել։ Դու մենակ են ասա Խնամի ջան, նվերների մեջ ծամոն ու կոնֆետ կա։ Ինչ մեկ էլ ժամանակները, սպասում ենք որ մեկը Ամերիկայից կա, որ մեզ կոնֆետ ու ծամոն բերի։ Հա Ստեփան ջան, էլի կա, կոնֆետ է կա, ծամոն էլ կա, աչքիս վրա, մյուս անգամ գալուց հետս անպայման կբերեմ։ Դե լավ, գնանք նստենք սեղանի մոտ։ Վայ, ի՞նչ սեղանի մոտ, համբեր երեխեքը թողամ հետո։ Մեծ անակնկալա լինելու։ Այսինքն։ Ո՞նց։ Հարսը չգիտի, որ դուք գալու եք։ Չէ, չենք ասել։ Ասացինք, թող չիմանան ու անակնկալ լինի իրենց համար։ Ուզեք ասել։ Ո՞նց գուրախալ է, հա։ Դե լավ, եկեք մենք նստենք, մի բաժակ խմենք Խնամիներով, միջևոր ջայլները կգան, այսօր հարսանիքի օրն է որոշվելու։ Դե հա, Խնամի ջան, դրա համար ենք եկի հասես տեղ։ Հարսանիքը կանենք, երեխեքին կտեղավորենք ու կգնանք։ Ես իմ փեսային շատ եմ սիրում, դրա համար էլ աղջկաս վստահել եմ միայն իրեն։ Կարևորը իրանք իրար սիրեն, մեր սիրել իրանց հեչ պետք չի։ Բայց լավ նոտայի վրա մեր չխմենք։ Բայց մի ժամը ինչ եմ ասում։ Համեցեք։ Դեիջ, Խնամիներ ջան, եկեք խմենք մեր երեխեքի երջանկության համար, դուք էլ բարով եք եկել, խմենք երեխեքի համար, ու թող մեր նպատակները մեր երեխեքի երջանկությամբ պսակվեն։ Кто влюблён и всерьёз? Мама, эс ինչ ա եղե? Բալես կարող էի տան Աստվածը քեզ ծեծելա. Խնամի ջան, դե գիտես, ինչ ունեմ, աղջկանս է։ Մենք էլ ինչ ունենք, բարտղայինն է։ Մեր միակ աղջկան մենք կարող ենք վստահել միայն ձեզ ու Վանիս։ Խնամի ջան, մի վարկյան անգամ չկասկացեք, որ ես ու Բելոջկաս
Ձեզ հավասար սիրում ընդունում ենք մեր հարսին։ Հանձինս մեր Լեյլիի մենք ունենք աղջիկ։ Երեխեք են։ Տղես, բայց մեր Լեյլին ուրա։ Գերեզմաններում։ Դու սա չես մարսելու, Վան, սրա համար շատ դաժան պատասխան ես ստանալու, դու միայն սպասի ես հասնեմ քաղաք, ներում չի լինելու ես անգամ։ Մամա, ինչ ա եղել, մենք ձեզ սրա համար մենակ թողեցինք։ Դու մի դումնավոր ես անում, դու մտածվածին տունը քանդում ես, մի մաշվին ես ապրում, մի մասին չես մտածում, ես ոչ մեկ չի սիրում։ Ինչ ես շաշաշ դու ստալիս, ես երեխեն ամեն ինչ արեց, որ դու քեզ լավ զգաս։ Հետելը հարցա, հետելը մեծ հարցա, միացնում ամես թե բաժանումա։ Լավ, ես հենց հիմա կպարզեմ ինչ ա եղել։ Միատրը քեզ հավակի։ Եթե լսում ես, ինչի՞ չես արձագանքում։ Ինձ տա հաճա գիտակցել, որ ես քո հայրն եմ, որ թույլ եմ տվել, որ դու ծնուն դառնաս։ Ինչի՞, հերը իր երեխուն նման բան կասի։ Իսկ երեխան կարա իրան տական կո անտանելի պահի, որ մարդ ուզենա հրաժարվի իր սեփական երեխուց։ Հիմա ինչ եմ արել։ Դենց անմեղ աչքերով մի նայ ինձ, մի քիչ էլ երկար նայես, կսկսեմ համոզվել, որ դու ոչինչ չես արել։ Մաման, ինչի՞ ասենց անմխիթար վիճակում։ Ես ու տատիկը գնացել էինք, որ դու ու մաման հաշտվեք, իրար հետ սիրով լինեք առաջվա նման։ Սրանից հետո մորդ վիճակը այդպես ա լինելու, քո ամեն արած հայտարակ քայլի համար, որ մարդկանց ինքնասիրության վրայով ես անցում, մարդկանց են օրն ես գցում, որ ուզում են աշխատանքից ազատվեն։ Պարզա, այդ տական Ռուդոլֆովնան հա հասցրել իմ դեմ լարել քեզ ու իրեն ովանել։ Դու պատրաստ ես այդ փողոցայինի համար ինձ խփել։ Ես խոսքեր չունեմ քեզ, ամաչում եմ, որ իմ զավակն ես, ամաչում եմ, որ իմ ազգանունն ես կրում։ Ես քեզ չեմ բացատրելու, թե Ռուդոլֆովնայի հետ ինչ հարաբերությունների մեջ եմ, իսկ կապտակից ավելին էլ չես ստանալու, գիտես ինչի, որովհետև սրանից հետո ամեն արածը ցխալ քայլի համար մերը տա պատասխան տալու։ Ինչ, տեսել ես մորդ վիճակը, սրանից հետո ամեն արածը ցխալ քայլի համար մերը տա այդ վիճակում ա հայտնվելու։ Մաման, ընդհանրապես մեղավոր չի, ու ես ինչ արել եմ, շատ լավ եմ արել, ու քո համար բարոյականը հա, որ այդ անբարոյականը փորձում ա քեզ բաժանել իր ընտանիքից։ Որտեղ եմ ես եղել, որ Էլիզը իրա նման դատարկ ու անորակ մեկին ա մեծացրել։ Լսի, թե դու թքած ունես ես ամեն ինչի վրա, ապա հին ես այդ չեմ կարող։ Պապ, Ձենատ, ամարդես ինչով անպատասխանատու ճայրությունը, այդտեղ առանց ամոթի եկել կանգնել ես աղջկա ծնողների դիմաց ու ասում ես ձեր աղջկան թողեցին գերեզմաններում, որ դու… Պապա, Լելին հասցրեց, պապա, ես մեղավոր չեմ, սաղ ինքն է մեղավոր։ Չեմ ուզում այդ բաները լսել, իսկ ոչ մի բան մի բացատրում, լսի ինչ ես անում,
Գնում ես, այդ աղջկան ոնց ուզում ալինի, որտեղից ուզում ալինի, գտնում բերում ես այստեղ առանց Լելիի, ես տուն չմտնես դու։ Պապա, ոչ մի տեղ չեմ գնալու, ոչ մի բան չեմ անել, թող այդ իրը հալը ճանաչի։ Ասի, տղա, թե դու մոռացել ես, ապա ես հիշացնեմ, որ կողքի սենյակում նստած են աղջկա ծնողները, որոնց դու խուճապի մեջ գցեցիր քո այդ անշնորհ հայտարարությամբ։ Ես ավելի քան վստահ եմ, որ ոչ մի լուրջ բան չի եղել։ Լուրջ բան չի եղել ու երեխո հեռախոսը անջատած է, չէ՞։ Ես իմ երեխուն եմ պահանջում, լավ իմացեք, եթե աղջիկս չկա, ես այստեղից դուրս եկողը չեմ։ Վայ, հանգստացեք, ես չեմ թողնի, որ դուք այստեղից գնաք, համ էլ բանիս ու Լեյլիս համար ընդհանրապես պետք չի հանգստանալ։ Երեխային այստեղ կբիջեն, այնտեղ կհաշտվեն, վերջում մենք վատամարտ դուրս կգանք։ Գիտեմ Զորո ջան, գիտեմ բրատ, քեզի բարդ ճանապարհ ա սպասվում, հա դու հասկացանք Լուսեն չի սիրում, հա բայց կսիրի, որովհետև Զորոն ընտղեն չի, որ չկարանան իրան սիրեն, գժվելու ա Լուսեն քո համար, կտենես։ Ինչ ա եղել։ Որ քեզ այստեղ չհանդիպեի, այսօր անհաջողություններս կիսատ կմնային։ Այս քեզ հիշեցի օրս, բայց քեզ ես կատաղած։ Ես ո՞նց ես հետս խոսում, այ ռաբիս։ Ճիշտ է նկատել ես, ու էտից դուր ա գալիս ռաբիզն։ Դու են ասա, ի՞նչ կա մեր կոմերեն այս գիշերով։ Որ հիմա քեզ ասեմ, թե ինչ եմ անում գիշերով ձեր գյուղի փողոցներում, կարող ա գնաս կախվես։ Ես Թող ընկերդ գնա կախվի, ոնց որ ռեստորանում էր կախվե վզիցս։ Լսի հերիկա, քեզ խելոքի տեղ դնես, այդ վզիցը կախվել էր ընկերուհուդ համար։ Դու մի չի, ցուրտա, ես կնստեմ։ Մենք իրար շատ բան ունենք ասելու։ Լսում։ Տեսար, որ գնաց։ Ինձ թողեց հուսահատության մեջ ու գնաց։ Հուսահատությունը Զեպիրի աղջիկը համար չի, միա քեզ տիրապետի։ Ես էլ ուրախացել էի, որ դրա խայտառակ էի արել համալսարանով մեկ։ Չնայած այս պահին իմ համար այդ ոչ մի բան ա, ես ուզում եմ դրան մեռած տեսնել։ Ինչի դրան բերեցիր մեր կյանք։ Աղջիկը դա դիմացը տելիս, հանգստացի։ Ինչի ծանոթացնիր օրդ հետ։ Մամա, ես ինչ իմանայ, որ պապան կգա համալսարան։ Դու դիտմամբ ես արել, դու նախորոք ամեն ինչ կազմակերպել էիր։ Սրանայ, գժվել ես աղջիկը, հա։ Ես գիշ չեմ, ես գիշ չեմ։ Այդ քեզ ամբողջ կյանքում հարմար եղել ինձ գիժ անվանել, աչքերիս մեջ նայ, ես գիժ եմ, ես դժբախտ եմ ու հուսահատ։ Մամ, այ մամ, սուս մնա, ձելդ կտրի գնաս տեղից, քեզ բացի քո շորերից ու ճոխ կյանքից ուրիշ ոչ մի բան չի հետաքրքրում։ Մամա, արդեն աբսուրդ բաներ ես խոսում։ Գնաս տեղից, ասում եմ։ Լսի, այսպես չի կարելի շարունակել, օգնություն ա պետք անչել։ Կրկնի, ի՞նչ ես անելու, ո՞ւմ ես կանչելու, էլի բժիշկներ ես լցնելու ստեղ, ի՞նչ ես անելու, խոսի։ Նորմալ, նենց էլ ուժեղը։ Ես եկել եմ ներս մտնելու հստակ մտադրությամբ ու չեմ ընդունում դեմքիս փակվող դուրը։ Ստիպվածիք, ես չեմ կարող անդադնի արթային ու անհանգիստ վիճակում լինել ձեր պատճառով։
Համասանից դուրս գալով մտածեցի վերջապես կազատվեմ ձեր ընտանիքից, պարզվեց, որ չի ստացվում։ Գնալով ես եմ դրանում համոզվում։ Ռոբին չի համար եք նորից եկել։ Մենք երկար խոսեցինք այսօր, չէ՞։ Սրա համար։ Գարաժ, ողջ ներ, իմ բալեն։ Եթե դու նրան չզրկեիր հորից, կյանքից ու իր սիրուն ընտանիքից, կարող էր նա… Դու իմացի, որ Աննան իմ խոսքից դուրս չգալով ամուսնացավ Ռոբի հետ։ Սուս, մի խոսա, մի շարունակի, մի ներվայնացրա, ինձ սուս մնա։ Զարմանում եմ ես ինձ վրա, թե ոնց եմ քեզ իմ տան մեջ հանդուրժում, մեկ-մեկ որ կատաղում ու մտաբերում եմ ինչերի մեջով եմ անձը քո պատճառով, հազիվ եմ ինձ զսպում, որ աթոռով հանդեր չանեմ շպրտեմ փողոց։ Սուտ ես խոսում դու։ Է, կասես ինչի համար պիտի քեզ ստեմ, որտեղ է իմ շահը։ Ատես բան անանարա, իմ Լուսեն ադատներով շարժվող տիպիկ հայկական ընտանիքի երեխա է։ Արի քեզ մի լավ խորհուրդ տամ, այդ ձեր գյուղի աղջիկներին հերիք այդպես սրբացնեք, գլխների դրած ման եք գալիս, դրանց որ թողնես, մեզ կտանեն ծով ծարավ հետ կբերեն։ Իսկ դու մտածել ես ինչ լուրջ բաներ ես ինձ ասում, դրանց տակից կարանալու ես դուրս գաս։ Ով հերիք ա, հա, քո հետ խոսալ չի լինում, մի հատ տաքսի կանչի, ես գնում եմ, ես հեռախոսի խնդիր ունեմ։ Իսկ ես մտածելու խնդիր ունեմ, որտեղ ասացներդ կաշմարի մեջ են գցել ինձ, ու ես կարող տաքսի չէ, որ կատաֆալկա կանչամ, գա քեզտից մեկալի տանի, անվերադարձ։ Է, գժվեցիր տղա ջան, արդեն չես հասկանում ինչ ես խոսում, հասկացար չէ, որ ճիշտ եմ ասում, նշանածդ քեզ դավաճանում ա, Ռաբիս ջան։ Լսիր ցավտանը, իմ նշանածը չի կարա ինձ դավաճանի, Լուսեն այդ աղջիկը չի։ Իմ նշանածն էլ այդ տղեն չի, սենց լավ ա, մեզ գժի տեղ դնենք ու հանգիստ ապրենք։
Այ հա։ Լսի։ Եթե ապացույց կա, բեր մտցրա աչքս։ Ես Լուսայի հարցերը շատ խիստ կլուծեմ։ Ամեն ինչ շատ պարզ է, բայց եթե քեզ ապացույցներ են պետք, կարող ես գնալ հենց նշանակիցդ էլ հարցնել։ Երկու օր առաջ որտեղից է իր հայրը իրեն գնացել ու տուն բերել։ Հատել Սրանից։ Չեմ կարա ես ենց իմ ուժերից վեր այս տան մեջ ապրել։ Չեմ կարա ես տենամ, թե ոնց Լուսան չսիրելով իր դժբախտության հաշվին ամուսնան։ Հասկացան կարունը մեջը դիերում է, նա ցակցի վրետ։ Չեմ ուզում, լի տանես տուն ու կյանքս էլ չուտես, էլի։ Լուսենա քո կյանքը ուտում, ես չեմ ուտում, ես ուզում եմ, որ դու սա ուտես։ Մերսի, չեմ ուզում, կարաս տանես։ Աստված իմ, լսի դու երբ ես հասկանալու, որ այդ աղջկա ճակատագիրը որոշված է, հերիք ես պատե պատտաս։ Որոշված է, հա։ Հա։ Որոշված է, որ պետք է Լուսեն պարտադիր դժբախտ լինի։ Այսինքն եթե քո հետ չի, ուրեմն դժբախտ է, հա։ Ես չեմ ասում, որ իմ հետ չի, ուրեմն դժբախտ է։ Համենայն դեպս ինքնուր Զորոն իրար հետ կապ չունեն։ Չի սիրում Զորոյին այդ մարդը։ Բա ո՞ւմ ա սիրում։ Քեզ։ Ինչ ես անընդհատ ինձ մեջ բերում։ Իմ մասին չի խոսքը ստեղ։ Ստեղ խոսքը այն է, որ Լուսեն չի սիրում Զորոյին ու իրանք իրար հետ կապ չունեն։ Լսի դու հասկանում ես, եթե պապան լսի ինչ կլինի։ Թող լսի ու հասկանանք ինչ ա լինում, թե չէ ես լրության մեջ արդեն գժվում եմ։ Խնդրում եմ, որ գնաք։ Իմ քայլը գուցե կտրուկ ու սանձարձակ թված, բայց իրականում ես չեմ զղջում։ Ես ուզում եի դա անել, ինձ դա պետք էր։ Դուք ինձ դրանով վիրավորեցիք ու հաստատեցիք, որ ձեր կինն ու աղջիկը ճիշտ էին։ Ձեր մաքրությունը որևէ քննադատության ու քննարկման ենթակա չէ։ Գուցե իմ ընտանիքը ճիշտ էր։ Ես ձգտում էի ձեզ։ Ես մտածում էի ձեր մասին։ Իրականում ես անզիջում մարդ եմ, բայց ձեր կողքին պատրաստ եմ շատ զիջումների։ Ընտանիքս ավելի շուտ զգաց, որ ես առանց ձեզ չեմ կարող։ Այս ներկայացումն ինչ անուն ունի։ Սա ներկայացում չի, եթե թույլ տաք խոսեմ ու բացատրեմ։ Ես ինչ գործ ունի ստեղ։ Դու չպետք է որոշես ինչ եմ անում ես ստեղ։ Ասեմ, որ շատ անպատե ժամի ես եկել։ Հիմա ես քեզ դուրս շպրտեմ, թե դու դուրս կգաս։ Գյորգի, իմ հյուրը գնում է։ Եթե այդպես եք ուզում, խնդիր չկա։ Արագ դուրս ես գալիս ու մոռանում ես տան ճամփը։ Ճիշտ կլինի լռես ու ինձ լսես։ Հիմա ես քեզ կլռեցնեմ։ Չգիտեմ ում հետ ինչա ստացվում քո մոտ, բայց ես թույլ չեմ տա, որ դու քրոջս հասնես։ Գյորգի, վերջացրու, ինձ ոչ ոք չի ասել։ Առայժմ չեմ ասել, բայց կհասնեմ։ Բարի գիշեր։ Ես երեխա չեմ ու կարող եմ իմ մասին հոգտանել։ Եթե երեխա չլինեիր, կհասկանայիր, որ Ռոբից պետք է հեռու մնաս։ Ռոբ, ուր գնաց։ Լարիս է բրնի ձերքերը։ Չէ, տատ։ Ասում եմ բրնի, թե չէ բրիգադ կկանչեմ։ Չէ, տատ։ Մամա, խնդրում եմ, մի արա։ Մամ, դու հասկանում ես, որ ինքը համբուրում է հիմա։ Հասկանում ես, որ հիմա համբուրում է Ռոզին։ Համբուրում է նենց, ոնց որ ժամանակին ինձ է համբուրել։ Աղջիկ ջան,
Եթե դու այսպես շարունակես, ռոբոտ քեզնից կհեռանա, ընդմիշտ։ Մամա, ինչեր ես խոսում, պապան քեզ գրի նման սիրում է։ Շնորհակալ աղջիկ ես։ Ես քո համար վատ-վայր եմ եղել։ Ինչ ես ուզել, որ չեմ արել քո համար։ Ես ժամանակին ստորացել եմ, որ դու այսօր թագուհու նման ապրես։ Լսի, ինչ ես կպել, ես երեխուց փոքչես գալիս։ Դու զուտ մնա։ Մամա, ինչ ես լարվել մեր դեմ։ Իմ համար ահավոր ցավոտ է քեզ այս վիճակում տենալ։ Իսկ ինչ այն վիճակը։ Ամաչում ես իմ վիճակից։ Դե ամաչում ես, որ ես քո մայրն եմ։ Ինչի՞ց ես ամաչում։ Մամա, եթե դու քեզ սենց շարունակես պահել, պապան հաստատ կգնա։ Լուրջ։ Պապատ արդեն հեռացել է։ Մի հատ շուրջդ նայ, դու ստեղ պապա ես տեսնում։ Ո՞ր է քո պապան։ Մամա, սուս մնա, հանգստացի, խնդրում եմ։ Տատ, օգնի էլի, օգնի մի բան անենք, մամային հանգստացնենք։ Տատը ո՞նց օգնի։ Գլուխը ո՞ր պատովը տա։ Էսա կզանգեմ հորդ, թող գա տեսնի ինչ անում, թող ինքը իր արածի տակից դուրս գա։ Բարև ձեզ։ Ես աչքիս է երևում, թե դու ես։ Դու ինչ ես անում ստեղ։ Հլը մի ռոպե սպասեք, համբերեք, հա։ Եա, կարողա Թուրտունջանից մոտից եկել, ինչ որ բան ա եղել, լուրա բերել։ Այդա ջան, լուրը ես բերել եմ Թուրտունջանից։ Ինչ ա եղել։ Ինչ ես եկել։ Չլինի Թուրտունջանը մահացել ա, վերջապես։ Օրը կգա ու դու քո պապիժը կստանաս։ Եթե հիմա առաջս ծնկես ու ներողություն խնդրես, շատ հնարավոր է, որ թույլ տան վերադառնաս ես տուն ծառայելու։ Մի կերպ եմ սսպում, որ քեզ քո տեղը չդնեմ։ Դե դուր։ Իրոքի ձեթուն ես այդպես խավեսով գնում։ Պարոն Թուտունջանի ընտանեկան ալբոմն է պետք։ Ես դու գիտես, որ ընտանեկան ալբոմ էլ չկա։ Կա, ու ես կվերցնեմ։ Չկա։ Վառել եմ, նենց ոնց որ թորանն եմ վառել։